Այս ամբողջ պատմության էությունը հետևյալն է։ Հասարակության մեջ իրոք ինչ-որ շերտ մեղավոր է որոնում և իշխանության մեջ ինչ-որ օղակներ տոն են տալիս դրան։ Բայց սովորաբար մեղավոր փնտրում են կամ քաղության նոխազ պարտությունից հետո։ Պարտություն չկա, բայց ես պատկերացնում եմ ինչ մղձավանջ կսկսի, ինչ մղձավանջ է սկսելու մեղավորներ որոնելու, երբ որ չտա Աստված բուն պարտություն լինի։ Ես պատկերացնում եմ այդ վիճակը Հայաստանում։ Ունեությունն այն է հարցի, կրկնում եմ, որ մեղավոր են քաղության նոխազ են փնտրում, իսկ ես չեմ ուզում դառնալ այդ քաղության նոխազը։ Շատ պարզ խնդիր է։ Քաղաքական դաշտ այսօր լարված է։ Իսկ սերնդափոխություն է տեղի ունենում, որը ջղագրգիր մթնոլորտ է ստեղծում։ Այսպեսի սերնդափոխությունը ավելի շատ հայրասպանության նման է, քան սերնդափոխությունը։ 10 տարում 2 հեղափոխություն չեն անում։ Եթե մի մարդ մի անգամ մասնակցում է հեղափոխությանը, նա կարգին, առաքինի մարդ է։ Երկրորդ անգամ մասնակցողը վտանգավոր իր համար, իր ընտանիքի համար, իր շրջապատի, իր պետության համար, իր ժողովրդի համար։ Եվ հետարքերին է, որ այս շրջանում ոչ ոք չի խոսում բուն հարցի մասին, բուն քաղաքական հարցի մասին, Արցախի հարցի մասին։ Կարծես Մահամերձի սնարի մոտ լինեն, չեն խոսում։ Այն ինչ գլխավոր հարցը և 1.5 տարի հետո, մի տարի 1.5 տարի հետո նույնն է պատերազմի և խաղաղության հարցն է։ Այն ինչ նախընտրական ես ամբողջ շրջանում, հիմնական լոզունգը բոլոր կուսակցությունների կարծես մեկն է՝ մահ կամ ազատություն։ Մահ կամ ազատությունը կարող է անհատի լոզունգ լինել կամ անհատի ընտրություն լինել, դիլեմա լինել, բայց ժողովրդի համար չի կարելի, որ ժողովրդը այդպեսի լոզունգ ունենա։ Սովորաբար այն ժողովուրդները, որոնք գնում են այդ լոզունգով, մեր ժողովրդի պատմական փորձը ցույց է տալիս, ստանում են միայն մահ։ Ազատությունը բաժին է հասնում սովորաբար կարգախոսի հեղինակներին։ Իշխանությունով, կուսակցություններով, անհատներով, մտավորականներով կգտնենք արդյոք այսօր մի բանաձև, սա է գլխավոր խնդիրը, որը մեր ժողովրդին խաղաղություն կբերի, արժանապատիվ խաղաղություն, բնականաբար։ Մեզ, կարծում եմ, պակասում է այն գիտակցությունը, որ մեծ պետությունների, մեծ ժողովրդների շահերի բախման ասպարեզում փոքր ժողովրդները շահելու բան չունեն։ Փոքր ժողովրդների շահը այն է, որ այդ մղձավանջից դուրս գան փոքր կորուստներով։